Մինիմալիստական լուծումներով մյուս տարի տոնացարի ստատարը կմնասում է։ Հա, ապրես, ես միատ աչկս չկեսում, ու բարև մարկան ժպիտով, բարև։ Ողջույն վիճոյի հետևորդների։ Բարև ձեզ։ Այսօր դեկտեմբերի 31-ն է, վերջապես եկավ այդ օրը։ Վերջապես եկավ այդ օրը, որ մենք պետք է հրաժեշտանք 2020 թվականին, ու անցյալում թողնենք այն բոլոր դժբախտությունները, որոնք տեղի ունեցան մեզ հետ հենց 2020 թվականին։ Այո, հուսով ենք, որ 2021 թվականը կբերի ձեր ընտանիքներում խաղաղություն և երջանկություն, առողջություն, ինչը շատ կարևոր է, և մեր երկրում միշտ կտերի խաղաղություն։ Այո, և ինչու ոչ, ամբողջ աշխարհը, թող ամբողջ աշխարհը իսկապես լինի խաղաղություն և բոլորը լինեն առողջ ու երջանիկ։ Այսօր ինչ ենք պատրաստել մեր հետևորդների համար, Սոնա։ Ուրեմն ասեմ, որ բավականին հագեցած օր ենք ունենալու այսօր և ուզում ենք, որ մեր հետևորդները այդ օրը անցկացնեն մեզ հետ միասին։ Այո, հուսով ենք, որ ձեր դեկտեմբերի 31-ը YouTube-ի վիդեոյով կդարձնենք այլ ավելի ուրախ և երջանիկ։ Գնացինք։ Այս մինիմալիստական տոնածառը տել անջատի ու գնա։ Ես այս տոնածառը ինձ կտանեմ։ Ուր։ Ուր որ գնանք։ Ո՞նց։ Որ այդ խաղալիքները։ Բա հիմա անջատես է։ Եվ այսպես, այսօրվա մեր առաջին քայլերից մեկը դա փոքրիկ բարեգործությունն է մեր հնարավորության սահմաններում։ Մենք այսօր ընտրել ենք Մենք Հայ ենք հիմնադրամը։ Նախաձեռնությունը կոչվում է Become a Santa, դարձիր Santa, այսինքն ծրագրին մասնակցելու համար ինչ է հարկավոր։ Հարկավոր է նվերներ գնել տարբեր տարիքային խմբի երեխաների համար։ Նվերներ կարող եք գնել խաղերի տեսքով, խաղալիքներ, գրքեր, շորեր, մի խոսքով ով ինչ կարող է, և նվերները տանում ենք Թումանյան 30 հասցե, այնտեղ է գտնվում նրանց գրասենյակը։ Նվերները տրամադրվելու են Արցախից եկած կամ Արցախի բալիկներին, նաև Երևանից, Հայաստանից պատերազմի մասնակցած զինծառայողներին, ովքեր զոհվել են կամ վիրավոր են կամ անհայտ կորած են, այսինքն այս դժվարին ժամանակաշրջանում պետք է փոքրիկների մանկությունն ու ուրախությունը չավարտվի, այնպես որ յուրաքանչյուրս մեր հնարավորության սահմաններում օգնում ենք և ինչու՞ չէ հրաշք նվիրում փոքրիկներին։ Այո, մենք էլ մեր YouTube-ի շրջանակներում որոշեցինք այդ փոքրիկ ուրախությունը, Էմիլ ասաց, մեր հնարավորության սահմաններում փոխանցել մեր կողմից երեխաներին, որպեսզի նրանց նոր տարին մի փոքր ավելի ջերմ ու ուրախ լինի։ Here comes Santa Claus, here comes Santa Claus, right down Santa Claus Lane. Xin and Xin and all his reindeer. Գրում ենք նվերներ, ասենք որ նվերներ ընտրելուց պարտադիր դասակարգեք տղայի թե աղջկա համար է, որպեսզի հիմնադրամ տանելուց ավելի հեշտ լինի, քանզի իրանց մոտ արդեն էջում գրածա, որ փաթեթավորածա պետք բերել։ Սոն ասա, որ ուրախ է այս ընտրության բախը։ Ասեմ, որ գեղեցիկ փաթեթավորումը նույնպես շատ կարևոր է, ուրախ փաթեթավորումը, այլ ենք թուղթարն ենք փաթեթերը։ Ապրեսան, ապրես։ Սեմի։ Միատեք ես կարնեմ, դավա։
Here comes Santa Claus, here comes Santa Claus, right down Santa Claus Lane. He'll come around when chimes ring out that it's Christmas morn again. Peace on earth will come to all if we just follow the light. So let's give thanks to the Lord above, cause Santa Claus comes tonight. Ուզում եմ տեսնեք Էմիլի հայտարարությունը բոլորը։ Այո, պիտի ինքը պատժվի, պիտի իրան նկարեմ, ողջ հայությունը տեսնի, որ սովոր ինքը իր սխալները։ Ինչ ես արում, այկենենք նվերները պատկավորենք, բենտը բան, ամտեն ինչ մենտը, սկոչ բանում, ընտի, իսկ ինչը չի բերեմ։ Մկրատ է։ Գլուխըտ կախի։ Ամաչ։ Հերթը հասավ իրա ամոթի։ Սոնա ինչ ես մորաց է, Սոնա։ Գլուխըտ կախի։ Գլուխըտ կախի հելը, ինչ ես մորաց է։ Գրիչն է մորաց է, որով գրելու ենք թե որ տարիքի համարը։ Չեմ կարողանում։ Մենակ։ Յուարտի հուդինա։ Քաղաքում որ տեսնեք սենց հուդիներով մարդիկ է մնդա յուարտն է։ Այն դժվար արմանին լիներ։ Յուարտ վրան գրած։ Կարանգովանան։ Գժվում եմ մանավան տա ես հատվածի համար։ Ես առանձնապես չեմ եմ կարողանում։ Դրա համար Սոնան նստում է ու մենակ ես եմ գործանում ի տարբերություն։ Իմանաք էլի որ ինչքան գործ եմ անում, ես ինչքան գործ եմ անում ինքը, բայց ես այնքան կազմակերպված եմ լինում միշտ։ Ոչինչ չեմ մոռանում։ Ամեն ինչ ճիշտ եղում է։ Ես ոնց ենք անում, լաստիլինը ջրանեկով, ես ինչ տարիքը, տղայա, թե աղջիկ։ Գրած ավերան տարիքը։ Լաստիլինը ջրանեկով։ Ոտար պիտի ասում։ Նայմ, ջրանեկով։ Լաստիլինը։ Զրոյից երեկ տես չի։ Կարեց ես։ Չի կարելի զրոյից երեկ, այսքան երեկից բարձը, հետո բարձ այլ թող երեկից բարձը։ Տղա թե աղջիկ, թե կամ չի։ Աղջիկ երեկ պլաստիլինը չնայած բոլորը սիրում են, չէ՞։ Հատ է տավարիսը։ Դու սիրում ես, չէ՞ նվեր հատ է տավարը։ Ապրես։ Արդեն սխալա։ Մի կողմը։ Ծանքողա։ Կոնե ժապավենը ճիշտ կապիսան։ Վաո։ Հարավաց է։ Արդ մատիկ չիս կարող է։ Ես ամբողջ նվերները տեղ համրեց տոպրակի մեջ, ես մի հատն էր, որ տեղ չարեց։ Դե ինչ, ինչպես տեսակ մենք փաթեթավորեցինք նվերները և հիմա ուղևորվում ենք Թումանյան 30 հաստրում գտնվող մենք հայինք հիմնադրամ։ Այո, եմ մասնակցում ենք Become a Santa նախաձեռնությանը, ինչի մասին արդեն խոսել ենք, գնացիք։ Ինչա? Ես ինձ Սանտա եմ։ Սանտա?
Գինենք բոլորը Սանտա։ Մենք եկանք, բարև ձեզ։ Լավ, դու։ Մենք եկանք, հասանք, մենք հայեն հիմնադրամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նայեք ինչքան նվերներ են հավաքում, այս ամեն ինչը գնալու է փոքրիկներին։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ուրեմն սպասեցինք, որտեվ լիքներ չմտան։ Լիքը չի հիմա։ Չէ։ Էլի լիքը չի հիմա։ Չէ, նորմալ է։ Կամ է գնում ենք հիմա օպերայի սահետաշտ, ես ես մարդկանց ասել եմ։ Խնդրում եմ նայ։ Շատ լավ է, բայց։ Դե մտեք չի։ Չեմ ես ընդ։ Նա հետ է մորտները ասում են, մտի մտնես։ Դե մորտները չեն կարատալի ձնաս։ Ես հիմա լայվ կմտնեմ վիդեոյի աճում։ Ինչ սիրուն է լույսը։ Կատուկ նայիք։ Նստում։ Ապսոս անջատվել էր, ասնայ ես չեմ նստում։ Բայց նա ինչի չա։ Մորտիկը շոնա։ Իրա կոշիքների վրա չի կարողանում կամ ուրնան։ Հես այն ծառտի վրա չբրվել։ Ինչ չեն։ Միժո, մա տայվում են։ Հա։ Մաքսիմում։ Ինչ է եղել սոնը։ Լնա ինչ լավ է կատոկը։ Բաղթիկ չի 10 րոպե։ Ու էլի իրա բաղթը բերեց, հասկանում եք, եկանք մտանք, ասեցին 7-ից կեսից 8-ը, սառույցը հարթեցնում են, հիմա էլ իսենք կանքի պշելով գնում են։ Ես հայկանգին կշեցեց։ Նենց որ ժողովուրդ ջան, կես ժամից մենք էլի լինելու ենք սառույցի վրա, չի ես ժապակում ամեն ինչով։ Ինչ է զրափակում այս ամենով։ Ես ռուսական կրթություն ունեմ, ֆառնի, հա։ Ոնց որ ասում են դուբլ 3։ Իսկականից Բոգ լյուբիտրոյցու երրորդ պապիտկան ենք անում գալու Ինթեր Պարկ։ Առաջին պապիտկայի վիդեոն ես ջնջեցի, որովհետև մտածեցի երկրորդից մի անգամից նորը կնկարենք։ Ես ջնջել։ Ես ջնջել էի, հա, բայց դա ասել եմ առաջինում, որ մինչև այն, որ դուք մի քիչ առաջ տեսաք, մի հատ ենք եկել ու մի հատ ենք պատտվել հետ գնացել, հիմա էլի եկել ենք Ինթեր Պարկ։ Անմնա չավարտած խոսք ունի սոնա։ Նույնիսկ տղանդա շատ Օլգա Բուզովան, ով փայլում է յուրաքանչյուր բնակավարում, 3 ամսում նորմալ չկարողացավ կառնել։ Ինչու վերջին համարը չես տեսել, ինչ քան քշեց։ Ոչ, էլի ինձ ուրեմն։ Հələ դու տենց ծղի։ Զասը շատ բան չսпасել։ Հեսա մենք 6 են մեզ դնելու։ Չստայա։ Աստծո, գնացինք։ Սան փոնսը ասում են։ Ոչ, այնա փոքրիկները մտան արդեն։ Փակ լինի, բացելու են մեր համար սոնը։ Ասեցի չէ։ Սան։ Ոնց է։ Գնաց։ Դե Աքսելներ արա։ Ահա։ Հիմա ինքը բողոքում է, որ պրոֆեսիոնալ, բայց ես ոչ Տատյանա Նավկանա, ժողովուրդ Ռաման Կաստամարը վերցրի։ Դու ոլգ բուզվան ես սոնը։ Սոն մեծ լուրջ եմ ասում սրանցով, ժողովուրդ ասեք, որ ֆիգուրն է լաստը։ Միարա։ Շատ ծաղալու է։ Սոնը ադմինիստրատոր աշխատ։ Սոնա քշի։ Բաթիլներ։ Չի քշում, ասում է, հեսա գնում եմ հանեմ։ Ոչ մի տեղը չես գնում։ Արի։ Դուք հասկանաք, որ ես եւ այս պատը ամբաժան ենք։
Ուրեմն ինձ վերցրեց ֆիգուրնեի կանկիներ, որոնք կարում եմ բոլիմենի։ Լավ է, քսում եմ, վերջին անգամ հասկանում եմ։ Երեք ջամպիտի շրջանցեք, որտեղ ես կպատեմ այս պատի դեպի դեզ։ Հա, ինձ բռնվելով գնացեք։ Բայց դա չի հենց, որտեղ կարող բոլորը ասեն։ Ապրեսոնա։ Ոյ քո։ Ես շատ լավ եմ, քսում։ Ուրեմն բողոքումա անսահման։ Միկրոգանում եմ գնա, միկրո ոչ մի տեղ էլ չես գնում։ Հիմա դու քսելու ես։ Ու վիդեոյի վերջում, ինչպես ես ասացի, դուք վիդեոյի սկզբում կտեսնեք, ոնց է Սոնան սառույցը իրականացնում, վիդեոյի վերջում ինքը պատտվելու է առանց բռնվելու։ Հավատում ենք ես հետևորդները, ինչ անեն։ Լայք պետք է դնեն, ինչ անեն։ Թող սահուն լինի։2021 Չի գալի, գիտեք, վախենում է, բայց կարողանում է քշի, խնդիրը դրանում է։ Ես ամենաշատ սահադաշտում վախենում եմ, որ կգան քեզ կխփեն։ Ընդեղ։ Ուղիղ։ Արի։ Սոնա, կամած, կամած արի։ Արի։ Ասեցի, չէ, որ Սոնան ինքնա քշելու կենտրոնում, խնդրեմ։ Այդ ձեր լայքի ես սուբսկրայբի արդյունքն է, հա։ Ոսոր են տատիկների դիլետում կաստիլը կործնում, հա։ Ուսա։ Ահա, որ ձերի վախենում է անգնի։ Մի գնա ատեղ։ Ատեղ մի գնա։ Սարվեց։ Սարվեց։ Մի հատը լաստը չկար է, էլի։ Այն բոտ է, առախ ընտրի։ Հա, կա, կա։ Բրավո, Սոնա։ Ես։ Իրոպե։ Ահ, չէ, չեմ կարա տենց։ Այ, Աքսելներ պտյանի։ Դե ցույց տուր տաղան։ Հալումա։ Ճիշտ են էլի ասում տաղանդավոր մարդ, ամեն ինչ մա տաղանդավոր։ Ուղղակի լինում են երբեմն բացառություններ, ու դա ես եմ։ Այտենց դվիժենյայի մեջ, ասա դու ինչ ես մաղթում մեր հետևորդներին։ Ինչ? Չէ, դու դվիժենյայի մեջ եկար, ես դա նկատում եմ։ 21 թվականում ամենակարևորը մաղթում եմ շատ սեր։ Եվ երջանկություն, սեր եւ երջանկություն։ Մենք վիդեոյի եթերում մնացեք մեզ հետ, մենք էլ կփորձենք 2021 թվականը մեր կողմից մեր չափաբաժնով լցնել ուրախությամբ։ Բայց ոչ, ասենք subscribe-ը կանո։ Դեպի 2021։ Սոնա, ձախ, աջ։ Արի։ Ահա, ահա։ Ստացվում է, ապրես։ Մի։ Փոքրը սովորացնում է ոնց են քշում, Սոնայ։ Երեխեն ասա որ շատ է կռանում առաջ շատ է չէ կռանում մեջքը ուղիղ պահի որալեմ դուգիրը չէ հա դա ապրես հա հետո ես հետո ապե արի հիմա
ասում են դեպ վրած գիտելիքները։ Գնացինք։ Ահա։ Ապրես։ Մեջքը ուղիղ պահի։ Ոտերդ մի քիչ ծալի։ Չնգնես մենակ։ Շատ։ Ապրես։ Հետո։ Հոգնեցի։ Քշելու արդյունքն այլ են արդյունքն, որ ինձ նկատողություն արեցին, որ ակնոցով չի կարելի քշել, արևը խփեց աչքիս ու ես ընկա։ Ինչի՞ չի կարելի ակնոցով, չգիտեմ։ Ես գիտեմ, պահի ասա։ Ես ակնոցով։ Հանի։ Քան որ կարծում եմ, որ այսա գրածա, որ ակնոցով չի կարելի։ Ծամոնով չի կարելի, ես բոլոր կանոնները խախտում եմ, մի րոպե։ Ծամոնով գիտես ինչի՞ չի կարելի, որ ընկնես կարող ադիկը թռնի խեղդ։ Այ կոշի, հետաքրքիր փաստ, կոշիկով չի կարելի։ Ուտելիքով չի կարելի։ Ինչ շատ հարմոնալի է այն, համարի չի կոշիկով չի կարելի։ Գինի չի կարելի այստեղ խմել։ Եվ բուրգեր ու կոկակոլա չի կարելի օգտագործել։ Ակնոցի պահը բացանրեմ, ինչի՞ չի կարելի, որտեվ ինքը որ այստեղ շատ են պադենյաները։ Իսկ ակնոցը դա ի՞նչ է, ապակի։ Ինքը կարա ջարդվի ու բայց ինձ հարցրեցին, ասացին օպտիկականը, ասացի ոչ։ Ու ասաց հանի։ Տեքսի։ Հասավ իր ու մուրազին ժամը վերջացավ։ Այստեղ ավելի լավ է քշում։ Ինձ քշելու ուրա ի կասկած։ Վերջ, վերջապես։ Դե ինչ։ Մենք դուրս եկանք ցահադաշտից։ Սոնա։ Իս վիրտուալություններով։ Չի գնահատում պահը, հասկանում եք։ Շատ լավ էր, ես շատ գոհ եմ, վաղուց չի քշել, հավես էր։ Ատկատալի էլ է, ինչ որ ասում է։ 6-0 նի պալուչին, նո 4-7 բուդիտ։ Դե ինչ, մեր օրը մտեցավ իր ավարտին, հուսով ենք հավանեցիք, այս վիդեոն շատ ենք չարչարվել, որ դուք ունենաք ավելի երկար, այսպես ասած, վայելաժամ, որտեղ շատ էիք ասում, վիդեոները կարճ, վիդեոները կարճ, երկարացրեցին։ Այո, վայելաժամ, նոր բառ եմ հորինում։ Եվ որպես ամփոփում, որպես դեկտեմբերի 31-ին ամփոփում, որոշել ենք անել մրցույթ։ Այո, մրցույթում մենք խաղարկում ենք UART Box, մեկի տեղը 2 հատ, այնպես որ 2 անգամ ավելի շատ կա հնարավորություն շահելու։ Ինչ է պետք։ Շատ պարզ եմ կանոնները, Սոն ասա։ Ուրեմն, ամենակարևորը, պետք է բաժանորդագրվել մեր վիդեոյի YouTube-յան աճին։ Այո։ Բաժանորդագրված լինել իմ եւ Սոնայի Instagram-ներին, բացի այդ բաժանորդագրված լինել UART-ի Instagram-յան աճին եւ YouTube-յի Instagram-յան աճին, այսինքն 4 Instagram-յան աճ եւ 1 YouTube-յան աճ։ Հետո։ Հետո, վիդեոյի Instagram-յան աճի վերջին post-ը share անել ձեր story-ում։ Այո։ Նշել մեզ, այդպիսով դուք կստանաք պլյուս նշանը, ինչը նշանակում է, որ դուք մասնակցում եք մրցույթին, եւ մեկնաբանություններում այդ post-ի, UJ-ան post-ի մեկնաբանություններում նշում եք ձեր մեկ ընկերոջը կամ ընկերուհուն, ում կուզենայիք ուղիրել բոքսը կամ ուղղակի որ նա նույնպես իմանա ու մասնակցի մրցույթին։ Ես քան են կանոնները կարծում եմ շատ բարձ, ուզում ասել, որ UR Box-երը պատրաստված են մեր կողմից անձամբ մեծ սիրով սրտանց, որպես նոր տարվա նվեր մեր կողմից, մեր ալիքի կողմից, նորաբաց ալիքի կողմից։ Հուսում ենք, որ 2021-ում կունենանք բեմնավոր շրջան եւ UJ-ում եւ UR-ում։ Այո։ Հետո ու արդյոք հուսով ենք, որ 2021-ը կլինի լավ տարի, հաջողությունների տարի եւ առողջ ամենակարևոր առողջության տարի, ու թող միշտ լինի խաղաղություն, ինչը ասել ենք արդեն ու չենք դադարի կրկնել, խաղաղություն, խաղաղություն ու միայն խաղաղություն։ Այո, այնպես որ
Ուրախ ենք, որ այս կարճ ժամանակահատվածում ունենք արդեն մեր հանդիսատեսը, մեր հեռուստադիտողը, ով հետևում է մեզ, գրում է մեկնաբանություններ, մենք անպայման բոլոր առաջարկները ընդունում ենք, կարդում ենք, շատ շնորհակալ ենք ձեզ ակտիվության համար, էլ ավելի ակտիվ եղեք։ Դե ինչ, ամփոփենք այս վիդեոն, գնանք մեր տներ, դիմավորենք նոր տարին, հուսով ենք նոր տարին կլինի իսկապես նոր, մաքուր, լավ տարի, առողջ տարի։ Այնպես որ շնորհակալություն, որ դիտեցիք այս վիդեոն, ձեզ ուրախ ամանորյա տրամադրություն, ինչքան էլ որ դա հնարավոր չէ այս տարի, բայց ամեն դեպքում մենք ուրախ ենք, որ կարողանում ենք մի փոքր, այսպես ասած, ջոյի բաժին նվիրել ձեզ։ Դե ինչ, կհանդիպենք արդեն 2021 թվականին։ Չմոռանաք մասնակցեք մրցույթին։ Անպայման։ Թե չէ, Սկարտ բոքսերը նվիրենք ուրիշին։ Մեզ կմնա։ Մեզ կբեթա։ Մեր ծուշա, մարիս։